böyle hani. Kuyabit, mekanı bunu çarıkoba. Eksel servisten vadept. Bambaş romanız kaçkın tiliyari. Sejantis. Ama ekrede sade bunu perde kis. Suda fakat o iki vekte var real olarak perde. Hem maset nakolleps to webs, maset nakolleps to webs. Plastik adı stroit mekanı bunu çarıkoba. Ակարի գասրոլի օրջել ակերտխել։ Ան նասրոլի իղոս ադղած խութի էկուսի մետրիս մանձի լիտեն։ Ես իխով ինչես տարիս տիպիս թոպի։ Սանադիրու թոպս գավտա։ Իմո միջիս կիվիլի հարի արսիս է ձվիերի։ Ուտա շոտախանշի ռող ծիցխեպա ավուտանելի ծվա։ Հանիս ավսեմի ծագմարիսիա, կիտև էրտովանախոտ, ռոգորգամույի ուրեպա, դա ասեմ ռոգորգամույի ուրեպա պեղզ է։